Տեսեք, դուք Բելարուսի նախագահի հետ կապված ՕՐՏ-ի հայտարարության կապված ասում եք, որ փաստաթուղթ է ստորագրել։ Այդ դեպքում իմ հարցը շատ կոնկրետ է։ Ասացի, դուք համոզված եք, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո կարողանա ընդհանրացնել կանթամաքսի մաքսային միության։ Դուք հստակ պատասխան չտվեցիք դրան։ Այսինքն, եթե ստորագրել են ու նորմալ է ամեն ինչ, ինչու՞ չասեմ, որ այո, համոզված եմ, որ մաքսային միության Հայաստան օրինակ է։ Չնայած այդ դեպքում էլ ժամանակ եք համոզված էիք, որ ասոցացման համաձայնագիր է ստորագրել։ Երկրորդը, դուք ասում շատ հետաքրքիր հայտարարություն արեցիք, ասիք Ռուսաստանի Դաշնության իշխանությունների համար անընդունելի է ՕՐՏ-ի հետ դիրքորոշումը, իսկ կարող եք ասել, մենք այդ Ռուսաստանի իշխանությունների տեսակետներին որտեղ կարող ենք մենք ընդունել ծանոթանալ, որ հարցեր չտանքի։ Պարոն Խոշունյան, կա շատ հստակ մեխանիզմ, դա արվում է ԱԳՆ-ի խողովակով, ԱԳՆ-ի խողովակով դա արվել է, ճշտվել է։ Բայց կներեք, մեխանիզմը դա է, և այդ մեխանիզմով ԱԳՆ-ն հայտնում է իրենց պաշտոնական դիրքորոշումը, դա ոչ միայն ԱԳՆ-ի խողովակով։ Այդ տեսակետից այդ հարցաբերումը արվել է, և այստեղ և Մոսկվայի համապատասխանը սա է։ Ես ձեզ հստակ տալիս եմ պատասխանը, իրենց համար դա անընդունելի է, ավելին, ակնհայտ է, որ անընդունելի է, ոնց կարող է այդ երկրի Ռուսաստանի ղեկավարը փաստաթուղթ ստորագրի ու լինի հայտարարություն, որ հանգեցում է փաստաթուղթը, դա այնքան ակնհայտ է, որ նույնիսկ դուք եք կարող էիք հասկանալ։ Նույնիսկ դուք ասում եք։ Հիմա հաջորդը ինչ է ասում, կապված պրոցեսում ներգրաված են տարբեր կողմեր, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն, այդ գործընթացում, այդ բանակցություններում կարող են տարբեր խնդիրներ առաջանալ։ Մենք պետք է առաջնորդվենք միշտ մեր շարերով, այնպես որ նախապես ասել, դու սրանում համոզված ես, թե ոչ, ես չեմ կարծում, որ արտաքին գործերի նախարարության պետք է զբաղվեք կանխատեսումներով, իսկ ձեր ասածը, որ իբր ես համոզված էի, որ ստորագրել ենք, իսկ պարզ չի համապատասխանում իրականությանը, քանի որ հղում է կատարվում է ձեր քարերով, ինձ են հարցազրույցի ժամանակի նախված, այնտեղ ես շատ հստակ եմ ասել, կարող եք ստուգել, ասվածս հետևյալն էր, որ երբ որ հարցը ստորագրելու եք, թե ոչ, իմ պատասխանը շատ հստակ էր, որ ուղղությամբ, ասվեց Վիլնյուս, հաջորդը, երկու ուղությամբ գնում են ինտենսիվ բանակցություններ, և դրանց արդյունքի հիման վրա կկայացվի քաղաքական որոշում։ Ես երբեք չեմ հայտարարել, որ ես համոզված եմ, որ պետք է ասենք թե նույն վիրուսը ստորագրենք, ընդհանրապես։ Ես կարծում եմ, որ ԱԳՆ-ի ներկայացուցիչի համար խոսել ապագայի մասին համոզված բառով անընդունելի է։ Ինչ դուք կտակցում եք արձական կշարունակել։ Պարոն Քոչյան, նա սրա համար եմ ասում, թող արտգործ նախարարը գա, որ չասեն, ես գլխավոր բանակցողը հենց ձեր նշած նույն թերթին տված հարցազրույցը, ասել է, այո, մենք ստորագրելու ենք այդ թուղթը։ Հիմա պարոն Քոչյան, պետք չի ճողանալ։ Ես ընդհանրապես ես արձանագրում առաջին, նրանք ուղղներ ներկային, բոլոր ներկային, արձանագրում առաջին, Հայաստանի Հանրապետության, բեկնաբանությունը իական չի, փաստն եմ ես արձանագրում, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի առաջին տեղակալը համոզված չէ, որ Հայաստանի Հանրապետությունը կլինի մաքսային միության հանդամ, սա արձանագրում է։ Դա ներեություն, դա ձեր ձևակերպումն է, որը չի համապատասխանում կրթին իրականությանը։ Ուրեմն հակառակը, Հայաստանի արտաքին գործերի նախարարի համոզված է, որ Հայաստանը կդառնա մաքսային միություն։ Այդ սեմ ու սպիտակով գնալն է, որ ձեզ կսում է տորը։ Աշխարը ավելի հարուստ է այնպիսի պետությունը, որ կարող է նորից բոլորից լսելի ձևով արտահայտնել
իր դիրքորոշումը կոնկրետ խնդրի վերաբերյալ իմանալով, որ այդ հարցը շատ հուզվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այնպես որ ես արձանագրում եմ ինձ համար արձանագրում եմ, որ ինչ որ դուք ասում եք, դա ինձ համար փաստ չի, որովհետև հրապարակային հայտարարությունը նույնիսկ խմբագրության կողմից, ՕՐՏ-ի խմբագրության կողմից, նույնիսկ լրագրողի կողմից, նույնիսկ որևէ մամուլի ծառայության կողմից, որևէ պարզապանում, որևէ մակարդակով չի տրվել։ Ուրեմն հայտարարությունը, որ արվել է եւ չի եկել, մնում է ուրեմն այդ հայտարարությունը համարել, որ այն ուժի մեջ է։